Նախ շնորհավորում եմ հայ ժողովրդին։ Իրականում մայիսը մեր համար հաղթանակների ամիս է, եւ սա հաղթանակների շարունակությունն է։ Բացարձակ սպասելի էր այս ամենը, որովհետեւ նկատի տեսնելով թե ովքեր են եկել երաշխավոր Ռոբերտ Քոչարյանին, ճիշտնաց ես գիտեք դատական նիստերի մասնակից եմ, ուղղակի այսօր հարցազրույցի պատճառով չէի գնացել, որտեվ ակնկալում էի եւ դա տրամաբանական էր այն որոշումը, ինչ որ դատական ակտը, որը որ պետքա դատարանը կայացներ, եւ կարծում եմ, որ այսօր դատավորը Ռոբերտ Քոչարյանի անվտանգությունից ելնելով ա նման ակտ կայացրել, որտեղ Ռոբերտ Քոչարյանի դատավճիռը ժողովրդը վաղուց է կայացրել։ Եվ ես չեմ պատկասում ժողովրդը ոնց կարող է դիմանալ, որպեսզի մի մարդ, որը մեր մութ եւ սև պատմության հեղինակն է եղել, ինքը այսօր նույնիսկ իր խափանման միջոցը փոխվեր, եթե Ռոբերտ Քոչարյանն լիներ ազատության մեջ, ապա մենք պետքա բոլոր քրեակատարողական հիմնարկները փակենք, որտեղ ուրեմն որևէ մեկը չպետքա լիներ կալանավորված։ Ինչ վերաբերում է երաշխավորներին, ապա ես կասեի, որ մի բա շատ ուրախացա երաշխավորներին տեսնելու, որտեղ կարծում եմ եկել են տեղանքին սովորելու իրանք։ Ինչու՞։ Դե որտեւ իրանց տեղն էլ ա տեղը ստեյության այդ նույն շարքերում ա, որտեղ Քոչարյանը երբ եկել դրելկել են կամած կամած, այն որ մարմինները սովորի այդ աթոռներին, շատ ճիշտ տեղում էին նստած, չորսն էլ, շատ ինձ թվում ա բավականին սազական էր այդ տեղը, որտեղ վաղ թե ուշ դա կարծում եմ այն տեղն ա, որտեղ որ իրանք պետք ա հանդիպեն, բոլորի անցած ուղին բավականին ինձ քաջածանոթ։ Դրանք մեր երկիրը թալանած անձնավորություններ են, երկիրը թալանած Ռոբերտ Քոչարյանի թողտվությամբ, որ մեկին ուզում եք նրան էլ անդրադառնանք, չորսն էլ։ Ուրեմն եթե սկսենք Վազգեն Մանուկյանից պատմությունը հիշելով, մենք հիշում ենք, այն որ նա 96 թվականի նրա գործողությունները, եթե անդրադառնանք Խոսրով Հարությունյանին, դա ընդհանրապես ոնց որ ռեսպուբլիկա շկիդից լինի ինքը, որովհետև այն գործողությունները, որ ինքը արել է, ընդհանրապես իր ամբողջ այս անցած ուղին մեծ կասկածներ է հարուցում, ընդամենը մի փոքր դրվագ ասեմ, որ վերջերս հանդիպեցի, երբ որ թերթում լրագրողներից մեկը վերջինիս հարցեր տալիս, թե որտեղ է նա կուտակել այն հարստությունը, որով ձերքա բերել այդ բազմամիլիոնանոց գույքերը, Հյուսիսային Պողոտա, Բուլղարիա եւ այլն եւ այլն, ել երևի այդ խեժ լրագրողը Ալավերդու իր պատմություններից տեղյակ չէր, շատ հետաքրքիր պատմություններից, որ վերջինս անմիջական կապ ունեցել Լալվարիտ արտահանող կազմակերպության հետ, ուղղակի կազմակերպության անունը չեմ ասում, սպասում դատարան գնանք, այնտեղ ասեմ այդ կազմակերպությունը, թե քրեական հեղինակությունների հետ Խոսրով Հարությունյանի կապը քար արտահանելու արանքում, թե ինչ պատմությունների մեջ անկել, թե ինչպես են Հենրիկ Միրզոյան, հա, գիտնականի հայտնաբերած քարհանքին տեր կանգնել ինքը եւ Հրանուշ Հակոբյանի եղբայրը, այսինքն այդ ռեյդերային զախ ֆոտ, հա, այդ հասկացությունը Խոսրով Հարությունյանի մոտ բավականին վաղուց է սկսվել։ Երրորդ հիվանդանոցի այդ պատմությունը, հա, որ որպես բոնուս իրա եղբորը տվեցին, սա եթե Խոսրով Հարությունյանին անդրադառնանք, եւ երբ որ վերջինիս հարցեցին այդ ամբողջ կարողությունը իրան որտեղից, ինքը ասեց, ես բիզնեսով եմ զբաղվել, հիմա ես ուզում հասկանամ Տիկին Կարապետյանս կողը, իմ հիշողությունը լավ չի, այս մարդը ինչ ծնվել է, չինովնիկ է աշխատել, 88 թվին գնաց Ղարաբաղ կոմիտեի վրա գործ տվեց Վլադիմիր Նազարյանին, հետո ինքը միշտ չինովնիկ է եղել, չինովնիկությունը բիզնեսի տարածքում։ Հիմա ուզեմ հասկանամ, կալման խնդիրն է։ Հա, հիմա ուզեմ հասկանամ, ինքը փաստացի այդ բոլոր պաշտոնները, որ զբաղացրել է, իրան ցածրել է այդ բիզնեսը, ըստ էության տենց էլ եղել է, ներդրել է, տոկոսը երևի վերցրել է։ Հիմա ես ուզեմ հասկանամ, արդյոք այդ բարձր պաշտոններ զբաղեցնող մարդը կարող էր նաև զբաղվել բիզնես գործունեությամբ, ինքը մինչև վերջերս եղել է падգամավոր։ Հիմա ես ուզեմ հասկանամ, այդ ինչ որ ձեռք ա բերել տարիներ առաջ, նիսյայով էր ձեռք բերել, որ այս երկու տարին որ չի աշխատել այդ բիզնեսով, հիմա էլ դասավանդում ա, հիմա ես այդ ուզեմ հասկանամ այդ բիզնես նիշան, կարիդորը որտեղ ա, որ ինքը այդ ամբողջ գույքերը ձեռք ա բերել։ Անուշավան Դանելյանին եթե անդրադառնամ, մենք երբ պետք ա առանձին հաղորդում անենք, Անուշավան Դանելյանը եւ նրա կրիմինալ կապերը Շևոևի հետ Ուկրաինայից, այո, Շևոև Գասպարյանի, Նայիրի Հունանյանի հետ, հիմա ես ուզում եմ հասկանամ, եթե Նայիրի Հունանյանին մենք ընկալում ենք որպես արաբեկիչ,
Եվ հոկտեմբերի 27-ը Ահաբեկչական գործողություն, ես հիմա ուզում եմ մի բան հասկանամ, կոնկրետ Ահաբեկիչի հետ այդ 4-ից, երկուսի կապը ակնհայտ է, Վազգեն Մանուկյան եւ այդ ինչ էր, Անուշավան Դանելյան. Հիմա ես ուզում եմ հասկանամ, Ահաբեկիչներն եկել են մարտի 1-ով երաշխավոր կանգնել, այս 4-ին շուտով պետք է գալու երաշխավորներ, իրանց է պետք գալու, եւ ինձ համար անհասկանալի, այսինքն սրանք այն մարդիկ են, որ սրանց խոսքը չի կարող վստահություն ներշնչի, ոչ թե Դանի Բեկյանին, Դանի Բեկյանը ինքը հանուն իրան չի այդ վճիռը կայացնում, նա կայացնում է հանուն Հայաստանի Հանրապետության, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, արդյոք այս 4 հոգու, սրանք ոնց որ մուլտիկի պերսոնաժներ լինեին, էլի, որ եկել էին, այնտեղ չեմ ուզում անուններով տամ, որ պերսոնաժները, այսինքն դրանց խոսքը արդյոք վստահություն պետք է ներշնչեր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որպեսզի այլ որոշեց, որ ոչ։ Ես ընդհանրապես մի բան եմ կուզենա ասել, որ ես իրական ուրախ եմ, որ այդ 4 անձը եկան, որտեղ կամաց-կամաց տեսնենք, հետո Ժեկի Պետեր են գալու, սկզբից երկու հատ ինչ որ երկրի, չգիտեմ ինչ էին, նախկին նախագահներ էին, որ եկան սկսեցին իրար պաչպչել, ու իմիջիալուց այն ժամանակ Տիկին Կարապետյանը անդրադարձել էր, ես Հայաստանում չէի եղել, հիշում եք այդ խտրական մոտեցումը Ռոբերտ Քոչարյանին, որ վերջինս ցին դալիճում, հիմա էլ իրանք նույն ձևի, ես որովհետեղ այսքան նիստերի մասնակցում ես չեմ տեսել, որ հիմա էլ Ամբաստանյանը կանգնի մնացածների հետ խոսա, այս նիստում էլ էր, նույն բանը կրկնվում էր, բայց դա չի ուզում ասեմ, շատ լավ էր, որ իրանք 4-ով եկան, որովհետեղ ես կարծում եմ հիմա Քոչարյանի մեղադրանքը պետք է համալրվի, պետք է համալրվի, որ հասկանանք Անուշավան Դանելյանը, Շևոև Գասպարյանը, թե Շևոևը ոնց Գասպարյան ազգանուն ձեռք բերեց, մի մարդ, որ Ուկրաինայում եղել է հետախուզման մեջ, երբ այն օրը Քոչարյանը վեր կացավ իրեն հատուկ այդ ցինիկությամբ, ասեց դեղին մամուլ, ուրեմն համենայն դեպս 2000 թվականին հունվարի 7-ին, եթե չեմ սխալվում, Կոմերսանտ թերթն է գրել, Կոմերսանտը իր ամենասիրելի թերթը դիլնի, իր պապաների թերթն է, ռուսական մամուլն է, այսինքն եթե ինքը Կոմերսանտը բան չէր, ուրեմն ինչ չէր, որ ասեր, այսինքն այդտեղ էլ հստակ գրած, թե ոնց էր Ուկրաինայի ներքին գործերի նախարարության խոսնակի, այսինքն սա դեղին մամուլ չի, որ Շևոևին ման են գալիս, եւ հենց այնտեղ ագրած, թե Շևոևը ոնց ա եկել Արցախ եւ ամբողջ Արցախը փռել են ոտերի տակ, եւ նայեք ինչ հետաքրքիր բան աղել, Անուշավան Դանելյանը Ղրիմում գտնվելուց եղել է Շևոևը հիմնած այդ կազմակերպության անդամ, հա, Ղրիմի տնտեսական զարգացման, չգիտեմ, ի՞նչ ծրագրերի վերջ, հիմա ոչ հիմա չասող փող լափելու տեղ, այնտեղ եղել է շեֆը Շևոևը, Անուշավան Դանելյանը եղել է, հետո եկել է այդտեղ տեղերով փոխվել, նա եղել է հետախուզման մեջ, նա եղել է փախած իր երկրից, սա պետական մակարդակով բերել է, փախածին դրել է իր փեշի տակ, Ղարաբաղն է դրել է իր ոտերի տակ, նույն ձևի Կարեն Կարապետյանին նա ինչ արել, նա տվել է, այսինքն Կարեն Կարապետյանը այս արենայում հայտնվելուց հետո մեզ մոտ նավթամթերքների դիզվառելիքի շուկայում կտրուկ փոփոխություններ եղավ, ստրուկտուրալ փոփոխություններ եղավ, բացի դրանից թե ինչ էր եղավ նրա կապը այդ նույն գազի կոլայի հետ, դուք գիտեք ես ի տարբերություն մյուս իրապաշտպան սիրում եմ ինստիտուցիոնալ չասեմ, անուններով ասեմ, մեր համար ոչ մեկիս համար գաղտնիք չէր ճվճվարույ աներոջ հետ Կարեն Կարապետյանի կապը, Կարեն Կարապետյանն է մեղավոր Հայաստանի էներգետիկ անվտանգության քայքայման համար, ճիշտ կարող դու ես մեղավոր, հիմա ինձ դու ես հանրագումարի բերել ձեզ, հանրագումարի ինչ բերենք, ով է եղել ղեկավար եւ վարչապետ եւ ով կապ ունի հայրուս գազարդի հետ, ես կապ չունեմ, շատ կուզենայի ունենամ, ես էլ սենց պարկեի տունը թինք տարի անում եմ տներ ու գայի քեզ երաշխավոր, կամ դու գայիր ինձ երաշխավոր, ինչ կլներ, հիմա գիտեք ինչ, ես էս ասեմ Քոչարյանի գործովներն են եկել իրան երաշխավոր, գործով հասկացություն կա, հանցագործ, որ մարդիկ մի քանի օկով հանցագործություն են, մեկը դատում են, մյուսը գործովներն են, հիմա իր գործովները եկել են իր կողքը նստել են, ակնհայտ ասում եմ, թող Քոչարյանական սախ փաստաբանական թիմը վաղ սկսի իմ վրա պատիվ արժանապատվությունով մտնել դատարան, նախ ասեմ պատիվ արժանապատվություն պետք է ունենալ, որ պահանջեն, երկրորդն էլ ով
խոսած փաստերը շրխկացնելու եմ երեսներին, թե ովքեր էին։ Սա ցինիկությունը, գիտեք ինչի մեջ է։ Բամարտ իրա գործովին, իրա այդ գործարածին, ես սա այն կարգի ինքը, նույնիսկ ինքը պաստավկա արեց սրան, սրանց մի ժամանակ մոռացել ենք, այնքան աղբ կա դեռ մաքրելու, որ ես խոսրով, մոսրով, Անուշավան, Դանիելյան ընդհանրապես մարդ չի չէր ճանաչում, մոռացել ենք, բայց ինքը, պատկերացնեք, ինքը մեղադրյալի աթոռին առնելով, սրանց է բերեց, քաշեց, այն գրավոր գործ չտվեց, բայց սրանց է բերեց, ասես քցեց մեր ոտերի տակ, ասես դե դավայ տրորեք, ինքը գիտեր, որ ինքը դուրս չի գալու, ինքը գիտի իր արածը, ինքը գիտի, որ իր երկրագնդի վրա տեղ չունի բացի այդ մեկուսարանից, եւ այն, որ ինքը մեկուսարանում պահվում է, սա իր միակ ամենաապահով տեղն է երկրագնդի վրա։ Միջադեպ ասեմ, ինչ տեղ ունեցավ Օրվելյան ազգանունով փաստաբանը, իր խոսքը սկսելուց առաջ ասեց, որ մենք չպետք է բոլորս մոռանանք, որ այդ կողմում, իրենց կողմում նստած են Մայիսյան հաղթանակի Շուշի ազատագրման օրներ, Մայիսյան հաղթանակի սիմվոլները, խորհրդանիշերը, եւ այդ ժամանակ ուզենայի Օրբելյանին ասեմ, հիմա թող ռեբուսը լինի, այդ 4-ից 1-ը հարցազրույցում ասելա Շուշիի գրավման, այդ գրավողներն եկել են երաշխավոր կանեն, երբ որ նա այդ ամեն ինչը հնչեցրեց, գիտեք ինչ, ինձ համար անընդունելի է հանցագործի, այսինքն այս մարդիկ ինձ համար անընդունելի են, եւ ես ինքս իմ խոսքում ասեցի, որ լավ, եթե նույնիսկ այդ սիմվոլները տեղեն, չմոռանանք, որ այդտեղ նստած է նաև ապրիլյան պատերազմի ձախողման սիմվոլներ։ Մենք ապրիլյան պատերազմ չենք հաղթել, եթե մենք հաղթել ենք 100-ից ավել երեխաների արյունով, դա հաղթանակ չի, կամ ինչ-որ մեկի բիլիարդ խաղալու, հա, այդ լուրերը չի հերքվել մինչև այսօր, եւ այդ ժամանակ ես Խաչատուրովի անուն չեմ տվել։ Նա գրգռվեց ձեր խոսքերից։ Ինքը գրգռվեց իմ խոսքերից, երևի թե իր տարիքում մենակ խոսքերից է կարողանում արդեն գրգռվի, եւ սկսեց կիսահայերեն, կիսառուսերեն, էդ էլ իմ համար անհասկանալի է, թե մի մարդ, որ հայերենին չի տիրապետում մեր երկրում, պաշտոնա զբաղացրել, ինչ գործ ունի, եւ ինքը սկսեց ինչ որ իրար փող կապակցված բաներ խոսել, ես պատրաստ եմ թող մտնի դատարան, ես կապացուցեմ, որ ինքը բիլիարդ խաղալուց է եղել այդ ժամանակ, որտեղ բոլորս գիտեն։ Դե այդ հարցով զբաղվում է խորհրդանական քննի։ Եվ գիտեք ինչ, ուղղակի ասեմ, որ իրենց շատ վատ են պահում, շատ վատ են պահում, եւ այնտեղ իր փաստաբաններից չգիտեմ Միրան, չգիտեմ ինչ անա, ասեց, երբ որ խնդրեցի, որ հավաք պահեն իրենց, ուղղակի հավաք, որպես մարդ, մարդ, ասես չգամ, այդտեղ հավաքեմ։ Ես հիմա կարող եմ ուղղակի իրենց, չնայած ես հակադարձել եմ, գիտեք իմ լեզուն ոսկոր չունի, բայց դե հավաքող մարդիկ են, էլի ստեղից, ընդեղից, ընդեղից, ընդեղից հավաքելով յոլա են գնում։ Ես իրան առաջարկելի հիմա էլ եմ առաջարկում, ես բավականից զբաղված տիկին եմ, մեր տունը հավաքելու կարիք ա զգացում, կարագա մեր տունը հավաքի։